Հնդկաստանը հայտարարել է, թե Պակիստանն այսօր առավոտյան նորից խախտել է հրադադարը եւ կրակ է բացել Ջամու եւ Քաշմիր նահանգի Ակնուր բնակավայրի ուղղությամբ։ Հնդկական կողմը պատասխան կրակ է բացել։ Այդ մասին ասել է Հնդկաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ գնդապետ Դևենդիր Անանդը։ Քաղաքացիական բնակչության եւ զինծառայողների շրջանում հնարավոր կորուստների մասին գնդապետը տեղեկություններ չի հրապարակել։ Քաշմիրում Հնդկաստանի եւ Պակիստանի ստորաբաժանումների շփման գծում լարված վիճակ է։ Փետրվարի 14-ին Ջայշ-ի-Մուհամեդ, Մուհամեդի բանակ խմբավորումը իրականացրել է ահաբեկչական գործողություն, որի հետևանքով զոհվել է հնդկական բանակի 45 զինվոր։ Նյու Դելին հայտարարել է, թե Իսլամաբադը սատարում է Ջայշ-ի-Մուհամեդի զինյալներին։ Այդ խմբավորումը պայքարում է Քաշմիրը Հնդկաստանի տարածքից անջատելու, անկախ պետություն ստեղծելու կամ Պակիստանին միացնելու համար։ Պակիստանը հերքում է անջատականներին սատարելու մեղադրանքը։ Փետրվարի 26-ին Հնդկաստանի օթուժը հրթիռակոծել է Քաշմիրում Պակիստանի հսկողության գոտում գտնվող ռազմական կենտրոնը, որն ըստ հնդիկների Ջայշ-ի-Մուհամեդի հենակետն է։ Հաջորդ օրը Պակիստանը հարված է հասցրել Ջամու և Քաշմիր նահանգում տեղակայված հնդկական հենակետերին։ Երկու երկրները պնդում են, թե օթային մարտում միմյանց ինքնաթիռներ են վայր գցել։ Անցած ուրբաթ օրը Պակիստանը Հնդկաստանին է վերադարձրել գերեվարած հնդիկ օթաչուին։ Մեկնաբանելով փետրվարի 26-ին Հնդկաստանի օթուժի իրականացրած գործողությունը, Պակիստանը հայտարարել է, թե այն ռազմական տեսակետից անիմաստ էր և ապարձուն, քանի որ հնդիկների համար թիրախ հանդիսացող հենակետը չի ավերվել, իսկ մարդիկ չեն տուժել։ Այսօր Հնդկաստանի օթուժի հրամանատար ավիացիայի մարշալ Բիրենդեր Սինգ Դհանոյան ասել է, թե բանակը չի պարզում, թե ինչ վնաս է հասցրել հակառակորդի մարդուժին, կարևորը թիրախի ոչնչացումն է։ Կառավարությունը հանդես կգա հայտարարությամբ, դա մեր խնդիրը չէ։ Մենք չենք կարող ասել, թե քանի մարդ կար թիրախի ներսում։ Չենք հաշվում հակառակորդի կորուստները։ Մենք հաշվում ենք թիրախները, որոնք ենթարկվել կամ չեն ենթարկվել հարվածների։ Մենք չենք կարող ասել, թե քանի մարդ է զոհվել, դա կախված այն բանից, թե քանի մարդ կար թիրախի ներսում, ասել է ավիացիայի մարշալը։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի մերձավոր քաղաքական դաշնակից ֆինանսների նախարար Արուն Ջայտլին անցած շաբաթավերջին հայտարարել է, թե ոչ մի երկրի պատկան ծառայություն ռազմական գործողությունների մանրամասներ չի հրապարակում։ Հնդկաստանը պնդում է, թե օթուժի հարվածի արդյունքում սպանվել են շատ մեծ թվով ահաբեկիչներ։ Մինչդեռ Պակիստանը պնդում է, որ հնդկական ռումբերը ընկել են ջունգլիները և իրական վնաս չեն հասցրել։ Հնդկաստանը և Պակիստանը 1947 թվականից ի վեր 3 անգամ պատերազմի մեջ են ներքաշվել Քաշմիրի պատճառով։